Այսօր մեր ընկերները ազգային ժողովում ներկային եւ մասնակցում են լսումների սահմանագծման եւ սահմանազատման թեմայի վերաբերյալ։ Եվ այդտեղ հնչեց հարց, որը ես ուզում եմ նորից բարձրաձայնել. Արդյոք տեղյակ է Հայաստանի Հանրապետության նախագահը քաղաքացիական պայմանագիր խմբակցության բոլոր անդամները, պատգամավորները եւ ընդդիմադիր մյուս ներկայացված զուսակցությունները, թե ինչ փաստաթուղթ է, փաստաթղթի մանրամասները, Նիկոլ Փաշինյանի կարմիր գծերը, այն քարտեզը, ինչի հիման վրա այնտեղ լինելու է բանակցություններ եւ ստորագրություններ։ Մենք ուզում ենք ասենք, որ թե նախագահը, որովհետև նրանք այսօր ներկայացված են ազգային ժողովում, եւ Հայաստանի Հանրապետության նախագահը, այն փաստը, որ նրանք տեղյակ չեն, չի ազատում նրանց պատասխանատվությունից։ Ես ավելի քան վստահ եմ, որ պատգամավորների մեծ մասը պարզապես տեղյակ չի, թե ինչ է այնտեղ, եւ կուրորեն հավատալով վարչապետին, գնում են այդ քայլին։ Անկեղծորեն նրանց չեմ նախանձում։ Ես կոչ եմ անում մնացած բոլոր կուսակցություններին, ովքեր հունիսի 20-ին մասնակցել են ընտրություններին, անկախ նրանց հավաքած ձայներից, քանակից։ Եթե նրանք կիսում են այս մտահոգությունը, գան եւ միանան պահանջին։ Սա պահանջի հավաք է, սա կուսակցական հավաք չի, սա հայ ժողովուրդը պահանջում է իմանալ։ Եվ մենք այստեղ կիսելու բան չունենք։ Խոսվում է խաղաղության մասին։ Մենք ուզում ենք պարտադրել խաղաղություն, մի տեսակ ծիծաղելի հնչում։ Պարտադրել խաղաղություն մի ազգի, ով որ մի երկրի, ով որ պարտվել է։ Առաջի հայացքից պետք է վազելով, ուրախանալով գնանք այդ քայլին։ Մեր իշխանական ԶԼՄ-ները, ինչպես նաև Ադրբեջանի ԶԼՄ-ները, մեզ անվանեցին ռևանշիստներ, շատ հետաքրքիր զուգատիպություն էր։ Բայց մենք խենթեր չենք, մենք շատ կշռադատված հասկանում ենք, մենք ինչ ենք ուզում։ Մենք չենք ուզում գնանք խաղաղության, քանի դեռ պատրաստ չենք խաղաղության։ Մենք պատրաստ չենք մեզ սպանող թուրքի հետ գնալ խաղաղություն կնքելու։ Խաղաղության պայմանագիրը կնքում են վերջում, երբ որ արդեն ազգեր իրար հետ հաշն են լինում։ Դա զուտ սիմվոլիկ մի ակտ է վերջում, բայց մինչև այդ պետք է խաղաղ ապրեն ազգեր իրար հետ։ Ռուսաստանը մինչև հիմա Ճապոնիայի հետ չունի խաղաղության պայմանագիր, բայց դրա չի խանգարում իրար հետ ապրել եւ աշխատել, միգուցե նաեւ համագործակցել։ Այն խաղաղությունը, որ մեզ պարտադրում են, դա մեր թշնամու օրակարգն է, եւ բոլոր նրանք, ովքեր այսօր գնում են այդ օրակարգի հետևից, գնում են մեր թշնամու հետևից։ Մենք ծնկած չպետք է գնանք այդ քայլին։ Խոսվում է կապիտուլյացիայից մի տարուց ավել։ Մենք անընդհատ լսում ենք, որ մենք կապիտուլյացիա ենք ստորագրել։ Ժողովուրդ, կապիտուլյացիան դա հոգեվիճակ է։ Մեզ ուզում են համոզել, մեզ ուզում են պարտադրել, մեզ ուզում են թմրեցնել, որ մենք կապիտուլյանտ ենք։ Չկա այդպիսի բան։ Մեզ մի տարի անընդհատ ցույց են տալիս, որ մեր բանակը թույլ է, դա սուտ է։ Մեր բանակը չի պարտվել, առհասարակ բանակները չեն պարտվում, պարտվում է պետական համակարգը, բանակը զոհվում է։ Իսկ մեր բանակը ընդամենը մի գծով է ճեղքում տվել, իսկ մնացած ամբողջ գիծը հերոսաբար կռվել է եւ պահել է։ Եվ պետք չէ այսօր ամբողջ մեղքը գցել բանակի վրա, պարտվել է պետական համակարգը։ Եվ ես ուզում եմ, որ մենք բոլորովս
առանց բացառության հիմա այնքան բարձր ասենք, որ նրանք լսեն, որ մենք բանակի կողքին ենք։ Կեցը հայոց բանակը, կեցը հայոց բանակը, միասին կեցը հայոց բանակը, կեցը Հայաստանի Հանրապետությունը եւ այն Հայաստանը, որը լինելու է Հայաստանի միավորումից հետո, միասին